هزای نازه لینا هوانیسیان هوانه زادنه سهر مشاهدی Իսկայս 4-ի դասակները համակարգչի բացասական արտադրությունը կանխելու մի նոր ոչ սովորական միջոց են մշակել՝ հատուկ համակարգչային ծրագիր Green DOS անվանումով։ Այն օգնում է խուսափել կոմպյուտերի պատճառով առաջացող մի քանի հիվանդություններից։ Ծրագիրը նկատում է, թե ինչ գործի անում համակարգչի օգտվողը տվյալ պահին ու առաջարկում է համապատասխան մարզանքներ։ Մական սկրոմն է անում կամ առոնները խփում ավերև ներքև, նշանում որ շատ է կարդում և տրագիրը դրան անում է կարաճակի աչկերի համար որևէ մարդը։ Եթե ասենք, թե ստեղնաշարը շատ գործ անում աշխատում է, նշանակում է, որ ինչ-որ բան տպում է այդ մարդը, հիմնական ծանրաբեռնումը ձեռքերի վրա, մատների վրա, դրա համար կարաճակի ձեռքերի և մատների համար հատուկ մարզանք։ Հոգեբանորեն են ծրագիրը ինձ է մշակվել, որ ընկերանալու որպես ընկեր։ Իսկ ինքը ծրագիրը չի գալիս խանգարով, ինքը ձեր գալիս է խորհուրդներ տալու։ Ուզերը արդեն սկսում է կարդալու, սկսում է արդեն հասկանալ այդ խորհուրդները, այն ռիսկերի մասին է սկսում հասկանալ, որ ինքը չէր իմանում նախքան, ու դրանից հետո արդեն իսկ ինքը սկսում է ուշադրություն դարձնել այդ ամեն ինչին, այդ ինֆորմացիա, որը ստացել է ծրագիրից։ Ծրագիրը հիմնականում անդրադառնում է համակարգչի պատճառով առաջացող առողջական երկու խնդրի՝ չորաչքի սինդրոմին ու ձեռքի դաստակի և նյարդերի հետ կապված բարդություններին։ Ծրագիրը մշակողներն իրենք էլ ամեն օր համակարգիչն ակտիվորեն օգտագործելով հասկացել են, պետք է շտապ մի բան ձեռնարկել, քանի դեռ կոմպյուտերը վերջնականապես չի փչացրել առողջությունը։ Որոշել ենք աշկը և ձեռքը, որովհետև մենք անցկացրել ենք հարցակնություններ, բան հարցերը ինտերնետում էլ է, մարդիկ արդեն պատասխանել են այդ հարցերին, ու մենք նայել ենք, տեսել ենք մեծ մասամբ ինչ խնդիրներ են ժողովուրդ ունենում, մեծ մասամբ դրանք, որ օգտագործում են կոմպյուտերը։ Որպես ասենք ավելի շատ բնության հետ կապ ունի, ավելի թարմ, առողջ չլինել, այդ պատճառով որոշեցինք Green-ը, իսկ դուսը ասենք չափաբաժին, այսինքն կարող ենք այսպես ասենք, որ ծրագիրը բարձրացնում է առողջական չափաբաժինը, այդ պատճառով որոշեցինք Green DOS-ը։ Կոմպյուտերասերներին իրենց պաշտելի սարքի բացասական ազդեցությունից հետ պահել ցանկացող TechSquared խմբի երիտասարդները Հայաստանի ամերիկյան համալսարանի ուսանողներ են։ Նրանք արդեն այս նախագծով հաղթել են երևակայության գավաթ 2009 կոչվող մրցույթի հայաստանյան փուլը ու պատրաստվում են մասնակցել Եգիպտոսում կայանալի եզրափակչին։ Ով գիտի, գուցե հենց նրանց հաջող աշխարհին հետ պահել մարդու ֆիզիկական առողջության վրա համակարգչի գործառնալ ինքնուսուցումից։ Իսկ հոգեկան խնդիրներն, այսինքն ինտերնետից ընդհանրապես համակարգչից կախվածությունը բուժելու ամենաարդյունավետ միջոցը թերևս իրական կյանքի գույն է, մայքը նկատել է և դրանց մեջ ապրելն է։ Այդ ինտերնետում գույները չես կարող, չես գալ, մարդկային ժեստերը, մարդկային շփման այդ նուանսները չես կարող զգալ, ինտերնետը ոչ մի դեպքում այդ ամեն ինչը չի հագեցնում, ջերմությունը, սառնությունը, բառեր են բառեր, նկարներ, պատկերներ ու վերջ, պետք է ուշադիր լինել իրական կյանքի նկատմամբ, թեկուզ ընկերոջ, հարազատի նկատմամբ, հաստատ այնտեղ մի մեծ աշխարհ կա այդ մարդու մեջ, որը որ մենք չենք բացահայտել։ Պատուհանից դուրս նայեք և ձեր կոմպյուտերի էկրանն ու դրանում տեղավորված աշխարհը չափազանց ձանձրալի կթվան։ Վերջին շրջանում հաճախ ենք լսում Հայաստանում, մասնավորապես Երևանում, կանաչ տարածքների կրճատման մասին։ Բնապահպանները բողոքում և ահազանգում են, որ դա կարող է կործանարան լինել։